Քիչ առաջ լսեցի այս տեսանյութը, будьте осторожны с тем, что приходит в ваш дом։ Ուրեմն այս աղջիկը կվկայէ մի բանի մասին, թե ինչեղ իրա ընկերուհին տվել է իրան մի աննվեր, որը ամբողջությամբ կործանել է իրա կյանքը, որն որ եղել է պարզապես բրասլենտ։ Ու շարունակեմ պատմությունը, այս տեսանյութի ռուսերեն տարբերակի սիլքին պարտադիր կտեղադրեմ ես այս տեսանյութի տակ, որպեսզի դուք մանրամասն լսեք, իսկ ես հակիրճ կներկայացնեմ, ժողովուրդ ջան։ Ուրեմն պատմության մեջ կներկայացվի, որ մեր Գյումրվա բարբառով ներկայացնեմ, լավ, ժողովուրդ ջան, ուրեմն գրական չխոսամ, կներկայացվի, որ այս աղջիկը ունեցել է մի հատ ընկերուհի, որի հետ մանկուց շատ մոտ ընկերուհիներ են եղել, իրար հետ շատ սիրով, նույն բաների վրա են ուրախացել, նույն ընտրություններն են ունեցել, մի խոսքով մտածելով իրանց ընկերությունը պիտի եղնի հավիտյան։ Հետո տեսելով իր ընկերուհու կյանքը սկսել է փոխվել, ու ինքը չի հասկացել, թե ինչ կկատարվի ընկերուհու հետ, հետո իրանից հեռացել է, վերադարձել է լրիվ փոփոխված։ Մի խոսքով, աղջիկը, որն որ կվկայէ այս ամեն ինչի մասին, ինքը քրիստոնյա ընտանիքի մեջ եղել է, ու մայրն էլ զգուշացրել է իրան, որ հեռու մնա իրա ընկերուհուց, բայց աղջիկը չի լսել։ Հետո ինքը մի հատ տղու է հանդիպել, որը շատ լավ տղա է եղել, ու իրա կյանքի մեջ փոփոխություններ է եղել։ Հետո Լորենայի հետ, ընկերուհու անունը Լորենա է եղել, հանդիպելուց հետո այս Լորենան սկսել է գայթակղեցնել իրա ընկերոջը, ու ընկերը մի անգամ խոստովանվել է աղջկան, որ ինքը ուզեցել է նույնիսկ իրան համբուրել, բայց աղջիկը չի հավատացել, որ իրա ընկերուհին կրնա այդպես եղնի, մի ընկերուհի, որն որ իրականում ինքը շատ է սիրել ու շատ նվիրված է եղել։ Մի խոսքով, հետո այս այդ տղուց էլ կկտրվի, այս աղջկա հետ գեշտա կապրի, մոտ կապրի այդ աղջկա ու կսկսի իր կյանքը ամբողջությամբ փչանալ։ Դիսկոտեկաներ, նարկոտիկներ եւ այլն, ամեն օր, օրեցօր ինքը կսկսի էլ ավելի փչանալ։ Ու ընկերուհին էլ կսե՝ քեզ ինչ պետք է, հետ վերադառնաս, ստեղ դու ազատ կապրիս, ու իրան կթվա, թե ինքը գերությունից է դուրս եկել, էլ չի մտածել, թե իրա ծնողները պարզապես իրան հեռու են պահել ամեն տեսակի մեղքերից, սխալներից, ու կամաց կամաց ինքը զգացել է, որ կկործանվի, բայց իրա մերը չի դադարել աղոթել իրա համար։ Ու մի օր զանգ է իրան, կսե՝ կրնաս գաս ինձ ուղեկցես եկեղեցի, այն ժամանակ, երբ որ աղջիկը արդեն ինչ որ հուսահատ վիճակի մեջ կեղնի, ու անկախ իրանից կհամաձայնվի ու կեշտա եկեղեցի, այդ ժամանակ ինքը նորից կապաշխարե ու կյանքը կփոխվի, բայց հանկարծակի իրա ծննդյան օրվա առթիվ այդ իրա ընկերուհին Լորենան կա հանդիպի իրան ու կսե, որ գիտես, ես քեզի բերել եմ քո ծննդյանդ օրվան նվեր մի հատ բրասլենտ։ Աղջիկը չի սիրել բրասլենտ, չի կապել, բայց տունը կպահի ու այդ օրվանից իրա կյանքը ամբողջությամբ կփոխվի։ Ինքը կսկսե իրան հաճախակի վատ զգալ, մենակություն կուզե, հետո կսկսե անբնական նիհարել, հիվանդանոց կտանի մերը, ինչքան անալիզներ կուտան, ոչ մի տեսակի հիվանդություն չեն հայտնաբերել։ Արդեն այն կարգի կնիհարվի, որ կդառնա կմախք։ Ու այդ ժամանակ կմտածե մերը, կսե՝ գոնե թեկուզ սեն ռակ է աղջիկս, որ գիտենամ, թե ինչից է պատճառը։ Ու հետո աղջիկը կգնի 10 օր կոմայի մեջ, մերը իրան չի թողնի ոչ մի պահ։ Հիվանդանոցը անընդհատ իրա քույրերի հետ հերթափոխ կմնան ու կաղոթեն անընդհատ, որպեսզի աղջիկը բուժվի, ոտքի կանգնի։ Ու հետո հանկարծ մեծ ձայնը կլսե, երբ որ կոմայի մեջ կեն, կսեն՝ ինչ որ քու տունդ կա դուսան։ Ու կոմայից որ դուրս կենի, քրերից մեկը կաղոթի ու կսե՝ դու էս վերջերս ինչ նվեր ես ստացել, աղջիկը կսե՝ բրասլենտ։ Կսե՝ հենց այդ բրասլետը դուս հան տնից ու կսե, ու փաստորեն կսե իրա այդ առած ձայնը որ կլսե ու նաև այդ քրոջ քրոջն է, Աստված կհայտնե որպես վկայություն, совпадать կենե, կամ ընկնի, ու այդ ժամանակ աղջիկը, հա, կեշտան այդ բանոր կվեսնեք, ինչ որ մի չար ուժը մանցնի այդ քրոջ միջոցով, որ նոր կգտնին այդ բրասլետը, ու այդ ժամանակ ինքը չի վախենա, կսկսե աղոթել, կանիծեն արմատը չարության ու դուրս կշպրտեն այդ բրասլետը տնից, վերացնենք։ Հետո կտեսնեն, որ հիվանդանոցի մեջ է բժիշկը, աղջիկը անբնական կվերականգնվի, հեչ չեն հասկնա ինչն է պատճառը։ Ու փաստորեն այդ չարությունը էրած կեղնի իրա ընկերուհին իրա վրա անես քրճակած կեղնի, որ ինքը ոչ թե մեռնի, այլ տանջվի, մինչև որ հրաման տան, որ ինքը մեռնվի։ Դիվական ազդեցություն ուժեղ կեղնի այդ բրասլետի վրա։ Ինչևէ, ու ժամերը շատ-շատ զգուշացումներ կենես, աղջիկը կսե, թե իրականում ինքան սխալ է, երբ որ երեխեք իրանց ծնողներին չեն լսել, որովհետև շատ հաճախ Աստված իրանց ծնողների միջոցով կզգուշացնեն, որ հեռու մնան սխալներից, բայց երեխեքը չեն լսել ու չեն զգուշանա։ Ու կհորդորե այս աղջիկը, որպեսզի ամեն մեկս հնազանդվենք մեր ծնողներին ու լսենք այն ինչ որ կու գա իրանց բերանից, որովհետև իրականում ծնողները իրանց երեխեքի վատը չեն ուզել։ Ինչևէ, այս աղջիկա վրայից այդ կախարդությունը կենի ու ինքը կբժշկվի, ոտքի կկանգնի։ Ճիշտ է, իրա վրա կմնան շրամներ, սպիներ, եւ հոգեվոր, եւ ֆիզիկական, բայց դիք նաև իրան խրատ կեղնի։ Ճիշտ է, կսես Լորենայի նկատմամբ, իրան ընկերուհու նկատմամբ չարություն չեմ պահել, հավատամ, որ կոնե ինքը կապաշխարի ու դարձի կգա։ Սիրելիներ, միշտ ուշադիր եղեք, թե ինչ, ով է ձեր ընկերը, ով է ձեր ընկերուհին, ում հետ կշփվիք, ում հետ կուտակ կառնիք, ինչ նվերներ կստանաք, որովհետև սիկ առաջի դեպքը չէ, որ ես կլսեմ, իրականում նվերներից կրնա, պես օրինակ Դերեկ Պրինսի իրա քարոզի մեջ կուտա, որ մեկը ուրիշ տեղից էլի այդպես բան է բերել, պատին նկար, հենց ինքը տեսել է, վիշապներ են եղել ինչ որ հին ժամանակների, ու ինքս էլ է հանեք, որպեսզի հիվանդությունը անցնի։ Սիկ նոր երևույթ չէ, միշտ էլ կրնան ձեզի նվերներ տան, որոնք որ իրականում շատ մեծ անեծքի պատճառ կրնա դառնա ձեր տան մեջ։ Ինչևէ, աղոթեք, պատահական չէր, որ այսօր Տերս բացեց այս թեման, բոլորիս ներկայացրեց, ինձ էլ վզնոց էին տվել, ես հիշեցի ու այդ վզնոցն էլ նոր տարա թափեցի, միանգամից ես վերջերս անդադ այդ վզնոցը կհիշեի ու այսօր նորից այդ վզնոցը Աստված ինձ ցույց տվեց, որ նոր տարա թափեցի, անեծքը քանդեցի ու տարա թափեցի։ Աշխատեք ուղղակի ուշադիր եղնիկ, Աստծո հետ կապի մեջ եղեք, որպեսզի Աստված ձեզի հայտնե, թե իրականում չարը ինչ գործեր կենե տարբեր մարդկանց օգտագործելով, ժողովուրդ ջան։ Սկանը ինչ որ կուզեի կիսվեի ձեզ հետ, դուք էլ կիսվեք այն մարդկանց հետ, ում կյանքերում որ կուկա անեծք ու չեն է հասկնա, թե ինչն է իրական պատճառը։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան։